Լենինգրադյան փողոցին կից, էս մեր Կռունկ համալիրում երեք հատ շենք ա, փակ թաղամաս ա, բերել են վաճառքի երկու հատ 61 քառակուսի մետր մակերեսով երկու սենյականոց, ցածր ու բարձր հարկ նայողների համար, երկրորդ ու 8-րդ հարկ։ Պրոյեկտով երկու բնակարաններն էլ լրիվ նույն են, 61 քառակուսի մետր, հիմա գտնվում ենք 8-րդ հարկում։ Շենքը ամբողջովին բնակեցվում ա, էս մեր ընդարձակ նախասրահն ա, ստեղ ու ստեղ մեծ շկաֆներ կարանք հավաքենք, սանհանգույց, ընդարձակ, կրող պատ չկա, սաղ կարանք քանդենք, մեր ուզած ձևափոխությունը անենք։ Հսկայական հյուրասենյակ, ստեղ խոհանոցի հատվածն ա, ունի արտաքին պատուհան։ Հյուրասենյակ ննջարանից էլ երկու կողմից էլ ունենք երկդեպի բաց պատշգամբ, դիմացը բաց համալիրի տեսարանով։ Էս ա, այստեղ ա Լենինգրադյան փողոցը, առաջի գիծ ա շենքը գտնվում։ Այստեղ գալիս է արդեն մեր ննջարանի հատվածը, չափսերով բավականին մեծ, ամեն ինչ կտեղավորվի, այստեղ մահճակալ, զգեստապահարան ու կրկին ելք դեպի բաց պատշգամբ։ Շենքը ամբողջովին բնակեցվում ա, շենքի տակ ամեն ինչ կա՝ սուպերմարկետ, մանկապարտեզ, բանջարեղենի խանութ, վարսավիրանոց, ամեն ինչ, շենքից կարելի ա դուրս չգալ։ Ամենակարևոր նշումներից մեկը՝ շենքը ունի գեներատոր, հոսանքի բացակայության դեպքում աշխատում են վերելակները։ Արժեքները՝ երկրորդ հարկինը 90 000, 8-րդ հարկինը 95 000 դոլար։